Ողջույն սիրելի հետևորդներ եւ հերոսալիտողներ, դուք դիտում եք աշխարհի խոհանոցներ հաղորդումը, իսկ մենք հյուրընկալվել ենք խոհարար Արթուրին, ով Գենաս Վալե ռեստորանային ցանցի խոհարարներից են, որ գնում են Գենաս Վալե համով բաներ են ուտում, իրան ինքն է սարքում։ Արթուր, ո՞նց ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Շատ լավ։ Այսօր ինչ են սարքելու, Արթուր։ Այսօր սարքել են կոժախուրի, իմ սիրած ուտելիքներից են, որը պատրաստում ենք խոզի մսով, այդ տեղական։ Մեզ ինչքան է պետք խոզի մսը։ Մեզ մոտավորապես համարյա այս այսքան։ Հա, մի րոպե, համարյա այսքան։ Այս ինչքան կլինի, 200 գրամ, հա։ Հա, 300 գրամ։ 300 գրամ, հա, 300, մոտավորապես 300 գրամ։ 300 գրամ։ Այդ ինչ համ էս պետք։ Մեզ պետք է կարտոֆիլ։ Կարտոֆիլ 5 հատ, հա, ոնց հասկանում եմ, թե սա չենք օգտագործելու։ Չէ, մի հատը բավական է, պրոստե դա շատի համար է։ Հա, շատ ենք դրել, որ լավ տենց էր բա, էլի, հա, տենց չի, որ մենք շատ կարտոֆիլ։ Հա, սա հասկացա, բայց մի հատ պետք է, հա։ Հետո պետք է բիբար, պոմիդոր, սոխ։ Այս բան, այս են բուլղարական բաներից, հա։ Ամեն մեկից մի հատ։ Իսկ որ բուլղարական չլինի, մեր սովորական բիբարներից ինչ լինի։ Կլինի։ Սա այս բիբարով ավելի համեր հասնացում, ամենի համով ասելի։ Հա, հասկացա։ Այն, ուրեմն բիբար, լոլիկ, բիբար քանի հատ, լոլիկ քանի հատ։ Մի հատ։ Մի հատ։ Հա, սոխ։ Այս բագի դա։ Հա, սոխ 2 հատ։ Ոնց հարուստենք, շատ ենք դրել։ Լավ, միչեվ մենք դες ասում ենք, դուք ձեր հետ կարաք բաժանորդագրվեք, էլի YouTube, Instagram, Facebook մի արարեք։ Լավ, հետո էս ինչա։ Կանանչիա համեմա։ Համեմ։ Հմ։ Հետո։ Եվ վերջ։ Ստեղ։ Իսկ համեմ ինչքան է պետք, ուղղակի դες էս ինչքան։ Աշկաչափով։ Աշկաչափով։ Հա, ահան։ Զետ, հա, ոնց հասկանում։ Զետ, սխտոր։ Ահան, զետ, սխտոր, մենք ստեղ ունենք 8 սխտոր, բայց ինձ թվում է մի հատնա պետք, հա։ Այո։ Ես արդեն հասկացել եմ, այդ ընթացքը ոնց է գնում։ Հետո։ Ահ, սեբի բար, սխտորա ջուրա մեզ սկի աղով։ Ինչ ակա։ Սվանսկի աղ, վրացական համեմ կա։ Հա, իսկ որ համով աղա։ Հա, հասկացա։ Իսկ որ այդ չլինի սովորականը մեր աղից չլինի։ Կլինի, պրոստո ցանկալիա որ սրանով լինի, որ ավելի համով լինի մեր ուտեստը։ Հա, բայց եթե չէ սովորական մեր, հա, Սա հասկացան, կարանք մեր աղով անենք, էլի, այսպես պատահիճի սվանսկի աղով անենք։ Հա, սա։ Այսքանը։ Ահա։ Սա սկսեցինք։ Ինչ ենք անում։ Խոզի միսը կտրատում ենք։ Իբր ես եմ անում, էլի, ինչ որ բան։ Ահա։ Քարակուսի քարա, բան դա։ Այ շապսի լինի։ Ահա։ Ասես, ես նորմալ չափս։ Կարևոր է, որ այտենց որ հատվածի միսնա։ Կարևոր է, որ փափուկ միս լինի, ոսկորի միս չլինի, ոսկոր չլինի վրան։ Հա, հասկացա։ Փափուկ օրինակ խոզի բդից լինի։ Հա։ Կարևոր է փափուկ լինի, թե որտեղի փափուկ միսնա, մեզ չի հետաքրքրում։ Հա։ Նաև կարա խոզի շեյի մասը լինի, վերջի վիվզի մասը։ Վզի մասը լինի։ Իսկ նոմա բայց մանը համով կնի, չէ՞, վզմաս ավելի։ Ավելի համով։ Չորս յուղոտ ման։ Ահա։ Ահա։ Սա։ Խոզի միսը կտրատելուց հետո ի՞նչ ենք անում։ Վառենք գազը։ Վառում ենք գազը, շատ կարևոր է, պետք է վառել գազը, նոր իր վրա ինչ չլանանը։ Ահա։ Ուտ տակացնում ենք թավան։ Տակացնում ենք թավան, ավելացնում ենք ձեթ։ Ահա։ Հիմա տակացնելու ենք նոր բանանենք, նոր լսենք թե միանգամից։ Չէ, տականում է նոր։ Տականում է նոր, հասկացա։ Ու տապակում ենք։ Ահա։ Ինչքան ձեթ լցրեցի օրինակ ուտակ։ Մոտավորապես մի 50 գրամ։ 50 գրամ, հասկացա։ 50 գրամը, այսինքն որ տենց սենց բաբաթ լինի, թե որ այնքան որ որ միսը չկպչի թավային։ Հա, ուղղակի տակը մի քիչ տենց լինի, տենց բարդադիր չի տենց կիկ բան։ Հա, չէ։ Սա հասկացանք։ Հասկացանք։ Այդ ես կարամ, I love կեսը դու արեք։ Միջով կեսը խանգարեմ։ Հա՞։ Կարաս, ոչ ես կարամ։ Հա, համոզված եմ որ կարամ խանգարեմ, էլի, իսկ կարամ օգնեմ։ Լավ, կարաս օգնես։ Ուզում ես ես մի եկա դու կդրի։ Հա, մեջտեղից կդրում եմ։ Մեջտեղից կդրում ես։ Ու քարակուսին է։ Ահա։ Ու քարակուսին է։ Ահա։ Իսկ օջախուրի ինչա նշանակում։ Ես մի դեռ նաև վրացական անունով ա, բայց ինքը շատ նման է մեր ժարկոին, հայկական, մեր ժարկոին։ Արա, ճիշտ է։
Որը հիմա ժարկոն ենք մենք վերցե օջախը օջախուրից է աշկից վրացիկ եմ եկալ հաստատ հաստատ Վրաստանում նայում են պարոն ռեժիսորը օջախուրի բառը նաև նշանակում է ընտանեկան հա այն որ տես տնեցիկով գանք հավես հա դու ընդ էլ բանը նկատել ես օջախուրի բառի մեջ ինչ կա ինչ բառ օջախ Դե, հիմա հայկական գինին թե վրացական որն է առաջինը, օջախուրի թե ժարկով։ Ոչ, լավ, անցանք այդ թեման, Վրաստանում նայում են, հա։ Սա, ուրեմն դե հավանաբար, հա, վրացական ուտես։ Այսքան կարտոֆիլը հերիքա, միսը արդեն ձեթը պատրաստած է։ Գրպից միստ ենք դնում, հետո նոր կոբան կարտոֆիլը։ Ձերքը չշվար։ Այն ինչ վերեմ, ասա։ Շիպչին։ Շիպչին։ Այսա։ Ես միշտ սենց տակ ձեթից բան եմ անում, ինձ թվում է, հա, ինձ ինչ-որ վատ բան կլինի իրանից մի օր։ Իսկ ինչ-որ բան կա, որ ես ընթացքում կարամանեմ միջև։ Կարա սուս մնաց, հա, ինձ բանը սարկեմ է։ Բայց ոնց։ Այս արդեն ոնց որ շատ վստահ ես ինձ միրոպը։ Մեջտեղից մի հատ կտրում ենք Այսպես կտրում ենք Այսպես կտրում ենք Այսպես կտրում ենք Մի ռոպե Բայն լավ տվյալներ ունես Մի ռոպե Հա? Հա Մի ռոպե Օրով Մի ռոպե Բայց դժվար է Ճիշտ եմ անում արդ։ Կարևորը ցանկությունն է, հա։ Կարևորը ջիգյանն է, թե ոնց ենք մենք սարկում ենք։ Հայկական ոնց որ հավեսով բան։ Բայց փոխվելությունը տենց է։ Կարած լավ փոխվելը լինել, բայց եթե ուզում ես լավ տես սարկել, եթե հավեսով ջիգյանով ես սարկում, անկախ քեզ համոզված դարձնում։ Հասկացա։ Ուրեմն ես համոզված եմ, որ հենց հիմա շատ համով առնելու, բայց վերջինը ինչ ենք անում։ Այդ վերջինը քցում ենք։ Տեղ դնում ենք։ Չէ, բայց նորմալն է, պրոստով այդ չեմ կարում կտրեմ էլ։ Հա, ես ինե, իմ մտկա կերևը, կերևը ես չեմ անում, կտրում ես էլ իսենց։ Սյո, բայ, ես մի ատել ունեմ էլը։ Հոնց էր հավեսի ենք է, գիտ եթե շատ առագ եմ արել, լիք ու նման։ Իսկ ինչքան ժամանակ պետք է, էպի։ Ինքը վարձը իրա ժամանակը հատվածը 25 րոպե է, տևում։ 25 րոպե պետք է տապակ։ Հիմի ավելացնում ենք կարտոշկեն։ Իսկ ուժեղ կրակի վրա ենք անում։ Չէ, թուր։ Թուր, հասկացա։ Հիմի ավելացնում ենք կարտոշկեն։ Այսինքն մի 2-3 րոպե հետո կարտոշկեն ենք ավելացնում։ Հասկացա։ Միսը թեթև կորոշկայա կապում։ Ահա։ Հենց դնում ենք երև ունի արդեն, մի անգամից արդեն կարտոֆիլն ենք։ Օքե։ Լավ սուրդանակ, կրուշկեն, կրուշկեն, այս ասում կրուշկեն, ինչին ապես մեզ կրուշկեն։ Հայքենք։ Հայ, սենց ուղակի, սենց ինչոր մի բան, հա, թե ես անկապ եմ անում։ Ոնց որ անկապ էր, սենց ոնց որ դեմից ես անում, նույն էլ ուչ ու կուբիկներ չլինի էլի։ Սյո, հասկացա, որ կուբիկ, հարամ արես, հա, լավ։ Հիմի մի հատ բիբար դու եկալ, մի հատ բիբարն էլ երկու հատ պետք։ Չէ, մի հատ դու կդես, մի հատ ես կդեմ։ Բայց ո՞նց է կարող որ չեք լացում։ Մեր աշկերտը արդեն սովոր է, էլի։ Հա։ Հիմա բան ենք անում, փակում ենք լացելուց հետո։ Փակում ենք թավան ու այտենց փոքր կրակի վրա։ Հա։ Մի 20 րոպե։ Չէ, 20 րոպե չէ, մի 10 րոպեի չափով ինքս էս տապակվում է, միչեմ մենք կդրտենք սոխը, բիբարը, հետո ավելացնենք պոմիդորը, հետո ավելացնենք։ Հասկացա, վсё, 10 րոպեից հետո ենք ավելացնում։ Մի րոպե, այս ի՞նչ եմ անում։ Այս ո՞նց անում եք։ Սենց։ Ահա։ Արաս, այսպես կդրես։ Սենց ուղղակի կդնեմ։ Այս եք դուք, ես շատ մաս պետք չի։ Հա։ Որտեղ քո կտրտածները մենք չենք օգտագործել։ Էն, էս։ Դե Ինչո՞վ էս մեջտեղին էս դու հանի էլի մեջտեղին։ Ահա։ Դենս ավես է էս սուրդանակով աշխարհի։ Այ։ Ամենավատենա երբ որ ուզում ես աշկը տրորես ու ինքն էլ է սոխոտ։ Սոխոտ չես կարում։ Այ։ Այդ երկարությամբ էս անում։
sens երկարությամբ։ Չէ, հա, տենց է կարա սանես։ Այսպես։ Այսպես։ Ահա։ Այդ զայնից էլ սա տա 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 ու ես։ Տանդախ։ Որը։ Կարևորը մատերը դու շատ իրելի չկդրես։ Հիմա քո այդ ձեզ մասերն էլ է կտրված ոնց է միսերին։ Կտրված չէ, սենց փրթփրթված։ Հա։ Հա։ Ձեզ բան տա։ Միշտ հարցնում եմ գիտես, չէ՞։ Խոհարար տենում եմ, հա, ասում եմ երթել եմ։ Հələ մատերս ու սուտեմ խոհարար։ Ահա։ Կտրտել եմ։ Կտրտել եմ։ Լսեմ ես ինչ անում։ Ահա։ Հիմա։ Հիմա մի հատ խառնեի։ Հա։ Ո՞ միշտ հետաքրքրել է ոնց են սարքում։ Հենց այդ օջախում էլ բանը խոհանոց ընդհանրապես։ Հա։ Սիրում եմ, որովհետև դրա արդյունքում համով բաներ եմ ուտում։ Դե չէ, քիչ եմ։ Բանը սիրած ուտես դա որնա։ Իմ սարքած զվազերը։ Հա, մենակ ես եմ ուտում։ Բայց համով, մենակ իմ համար։ Կային տեսեք զվազերս կարամ սարքել։ Ուրեմն գլազոք։ Չգիտեմ այդ տեսակա թե չէ։ Այնտեղ բաստուրմով լոլիկով սարքում եմ։ Հա, բայց լոլիկովն է գիտես ոնց եմ սարքում, որ մենակ ես եմ ուտում, հասկանում ես։ Всё։ Էլիկա։ Չէ, ձվաղերն էլ լիքը տեսակի են լինում, ամեն ինչի համարյա։ Ափսոս, ես գիտեի սա տեսակներից։ Ես գիտեի ձվաղերի աստվածն եմ ես։ Միշտ այնց են, չէ՞, տղամարդիկ բաբշե որ հարցնում են, ասում են ձվաղեր ու ցվարկում են ձվաղեր։ Ինչով են կարող։ Հա, չէ, բան, երշիկով, սալամիով, դիտայի փոքր տարբեր բաներ էլի։ Բանը դորով, այդ բանջարով, սնկով։ Որ ասում են, երխի ես վատ խոհարար եմ, ասում են, այդքան բան։ Բայց դու էլ ես տենց մտածում, արդ որ բանը տղաները ավելի լավ խոհարարներ են, քան աղջիկները։ Չէ, ասի մարդուց է գալիս։ Եթե խոհարարը ընդհանրության մեջ կապ չունի տղամար թե աղջիկ։ Եթե ցանկություն ունես լավ խոհարար դառնաս, հաստատ կդառնաս։ Հասես տարածված, տարածված ինչ որ տես բան կար, կարծիք կար էլի, որ տես տղամարդիկ ավելի լավ խոհարարներ են լինում։ Չէ, չկա դա։ Կարծիքին չեմ։ Չէ, հասկացա։ Բա կանայք չտխրեք, չկա տես բան, Արտուրն է ասում։ Արտուրն է որ ասում, հաստատ ճիշտ է ասում։ Էլի են խառնում։ Ահա։ Հիմա դու արդեն այդ բան ժամին չես նայում, չես տեսքով արդեն։ Տեսքով արդեն հասկանում եմ, ինքը փաստա թե ո՞վ։ Իսկ բանը պատարակով կամ դանակով սենց բանը չես անում։ Չէ, եթե կտորը մեծ է լինում, օրինակ, այդ բանը տանում եմ, որ վստահ եմ, որ հաստատ է փաստա։ Հա, հասկացա։ Էլի բանն ենք անելու։ Այստեղ մեկ է բանի դորը պետք է անենք։ Միատիկը։ Ահա։ Մեծ դրեցի հետը։ Բայց աշկերտից դա չի նստում։ Ահա։ Քենստեր եթե մարկրաս։ Չէ, լավ, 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 դիտում եմ, լավ։ Ինչ։ Մարկրաս պամիդոր։ Հա, այսինքն մեզ մարկրաս է։ Պամիդորը պետք։ Մի հատ դուք դրեց, մի հատ դրեց։ Կարանք դնենք այստեղ։ Հասկացա։ Բայց ո՞նց ենք սենց մատում։ Դե սովորական սենց բանով։ Հա, իրան թեթևը գոր ջրի տակ, տակ ջրի մեջ են գցում, 10 վայրկյան մնում է, սենց անում ես կլեպը շուտ հելում է։ Հասկացա։ Այսինքն մենք պետքա բանը գերեվազալ կրված լոլիկ։ Այո։ Ահա։ Իրան ո՞նց ենք կտրտում։ Իրան կտրտում ենք մեծ, որ մանը չեն կդրում սենց, որ ինքը չլղթվի ճաշի մեջ։ Այսպես մեծ։ Այս ինչ՞տեր։ Ես չէր։ Ահա։ Մյուսը, մյուսը։ Հա, մեջտեղից մի ասենս, հա։ Դից այսպես գրի։ Հա, այդու 3 հատն էս։ Ահա։ Ահա։ Ու մեկ։ Ու երկու։ Իսկ որ ուրիշ մարդ գալի իբր փորձում է օգնի խոհանոցում, շատ էս ներվայնանում արդ։ Նայած ժամանակ, նայած այդ բան միշտ տրամադրություն ունեմ։ Իս տանը դու ես բովանանում։ Թե որ արդեն օգնած բան, ասես ու հավատացեք։ Մամջան մի հատ համարյա 10 տարի է այս խոհարարի
գործով եմ զբաղվում, ոնը 10 անգամ բան սարքած չկա։ Հետաքրքիր։ Հա չնայած որ ամբողջ օրը սարքում ես, գնում ես հոգնածում բան։ Հա։ Էլի սարքես։ Մենակ ամենակարևորը նոր տարվա բուդն եմ ես սարքում։ Հա, հասկացա։ Ամենակարևոր ուտեստը քո վրա է, էլի։ Հա։ Կամ որ գնում եք ասեմ։ Միշտ բան ա լինում։ Մարդիկ են գալիս են մեր տուն, հաճեն Արտուրը քո վրա լավ բուծ սարքած կնի քանի դա։ Այ, շատ լավ է։ Շատ է տակրտիշ։ Հիմա երևի մի 4-5 րոպեից արդեն պատրաստ։ Ուզում ես կարող մի հատ լվացվես։ Չէ, ա։ Շատ շատ վատ էր, ինչ մենք կարող մի հատ լվացվես։ Արա։ Այն, հիմա ես։ Հիմի կանաչին ենք ու քիչ վերցնում։ Ես չէ շատ բաներում սենց եմ, որ ասում եմ մի խանգարի, թող մենք անենք, բան, բայց ոնց հասկանում եմ, դու վստահում ես նորեկո աշակերտին։ Ես քանը քեզ, ես քանը ինձ։ Ես նա մի օկեր, որ ես էլ տամա, տանում ես։ Ես ինչ եմ անում, մորա, ես ինչ եմ անում, սպասի։ Եվ բայց այս չեմ հանում։ Ես հանում ես, ես հանում։ Սենց։ Ու հիմի մաներ կդրտում ես, դրատում ես։ Հա։ Հասկացա, դես այդ արագությամ չեմ անելու։ Բայց պարտա, այս է ինչ։ Իսկ պարտա դիրա սենց հավասար լինի թե։ Չէ, կարևորը որ մանը լինի, մեծ կտորներ չլինի։ Այ, քո արագությունը ու իմ դանդաղությունը շատ ծիծաղելի է իրականում։ Կարևորը ցանկությունն է։ Այ, շուրջ ջան, եթե բան ա, քունները տանի, կարակ բան անեք, գնաք, մենք կոֆե բան անեք, միջև ես ավարտեմ ես կանաչին։ Պարտադիր չէ ես ցույց տալ։ Բայց օ։ Ես չունեմ զետի հետ։ Կացրոպ են անցավ արդեն։ Չէ։ Իսկ մասնագիտության բերումով, որ վրացական բանը, որ վրացական ռեստորանում ես աշխատում։ Ահա, ճիշտ եմ ասում։ Հա, բան, վրացական խոհանոց ավելի շատ ես սիրում, թե հայկականը։ Ես ինչ որ բան կա, որ սկսել ես, որ վրացական շատ ուտեստ ես սարքում, սկսում ես վրացականը սիրել, բան։ Հիմա երկար մտածի, նոր պատասխան։ Բաբշե, հա, վրացական մեր հայկական խոհանոցն է շատ լավ է, բայց վրացական խոհանոցը ավելի հետաքրքիր է իր համայնով, ավելի իր հետաքրքիր բաներ ունի, հա, ինչ անունը։ Բաբշե, վրացական խոհանոցում 3 բանն է, որ ինքը առավելություն ունի ուրիշ խոհանոցներին։ Ահա։ Ինդիանը սող սխտոր եւ իր մի քանի տեսակի համեմունքներն է։ Հա։ Հասկացա, սող սխտորը ունի առավելությունն է։ Այսինքն զուտ ոչ բանա, շատ են օգտագործում այդ։ Հա։ Համայրա օրինակ մեր խոհանոցում համայրա 50-60% ճաշա ուտեստների մեջ հա պարունակում է։ Հասկացա։ Դե հաշվի առնելով, որ սկզբից հայկական խոհանոցն է եղել նոր վրացականը, մեն նկարում եք։ Հա։ Լավ, անցանք էլի այդ թեման։ Ես ոնց որ ավարտում եմ, այդեղ էլ է արդեն վերջանում։ Ահա, համարյա պատրաստվում է։ Ես ճիշտ եմ հիշում, սենց ինչ-որ բանի մեջ պետք է վերջում ենք, այդ, հա, սյո, հասկաց։ Հիմի ավելացնում ենք սոխը։ Վերքու սոխ է ավելացնում, որ ավելի համով լինի։ Հա, ծիվը, բա, բա։ Մի երկու սոխ ենք, չէ ավելացնում։ Ուրեմն առաջինը բանից հետո, մսից, կարտոֆիլից հետո սոխն է։ Հիշեցի։ Հիմի անում ենք աղ։ Ուհ, ունենք։ Երկու պտղունձ։ Իմ սիրած բառերից մեկը։ Սեմի բար։ Պտղունձ։ Սեմի բար, մեկ պտղունձ։ Քիչ-քիչ։ Այո։ Բայց
Եթե կծու ենք ուզում սարքենք, ան եթե կծու ես ուզում ավելի շատ է սանում կամ մեր բուլղարական բղբեղի հետ կարաս ավելացնես կծու բիբար։ Հա, հասկացա։ Նույն կանաչ կծու բիբար ավելացնես։ Հասկացա, կդառնա կծու։ Կարաս վերջում պրոստ ուղակի, հա, դա հասկացա։ Մենք մի անգամից չենք ավելացնում, բայց մի քիչ թողում ենք մնա։ Հա, մի անգամից ավելացնենք սոխի հետ, բիբարը շուտ մեջը կկորչի։ Կցանկի իր ջրային մասը դուրս գա, իսկ կորի։ Հասկացա, ես մեզ ջուր պետք։ Հերթականությունը նման է։ Հասկացա։ Հասկացա, հերթականությունը մի խաբեք։ Բայց կարա դուրս տարբեր մաներ բաներ մի խաբեք։ Բիբարն էլ ենք նստում։ Սեղ բիբար ունենք։ Հա։ Սպասես ես նստում եմ։ Լավ լցրեցի։ Մատուցում են գեղեցիկ։ Մատուցում են գեղեցիկ։ Պատրաստում են գեղեցիկ եւ մատուցում են գեղեցիկ։ Մինչ ես ամեն ինչ ասես պատրաստումա, դուք բաժանորդագրվեք մեր Instagram-յան, Facebook-յան ու YouTube-յան էջերին։ Մի հատ եք այնտեղ զանգակ բան, այնտեղ բաները հաստատ գիտեմ գիտեք։ Իսկ եթե առաջարկներ ունեք, մի ոպ էլ ասեմ, որ եթե առաջարկներ ունեք, ժողովուրդ, կոմենտում գրում եք այդ ամեն ինչը, որպեսզի մենք հաջորդ անգամ անդրադառնանք։ Սա այդքան բան։ Գնացիք, ի՞նչ ենք անում։ Պոմիդորն ենք ավելացնում։ Քոնի քեսը, կոկադրացի քեսը ավելացնա։ Ու շատ չլինի։ Ես մեզ պետք չէ։ Չէ, հասկացա։ Բայց գույներն են սա բանն է։ Ուհու։ Շատ լավն է գույները։ Հետա կգիրեմ։ Ու աղոր ջալիա։ Ու սոված եմ, երբ որ նայեմ։ Իստումա մարդ սովածը չելնի, որ նայի սոված անումա։ Ուզմա ուտել։ Ու վերջում սխտորաջուրը լստում ենք։ Սվանսկի աղ։ Ես սխտորաջուրը, իրար հետ խառնած լստում ենք մեջը։ Բայց հիշում եք, եթե սվանսկի աղվան չունեք, սովորական աղում էր, հայկական։ Բայց ինքը եթե մենք սխտորա ջուր չանենք, կարանք ուղակի սխտորը չզմենք մեջը։ Հա, սխտոր չզմենք մեջը եւ վերջ։ Հա, բայց ի՞նչն է տարբերությունը սխտորա ջուրի թե շատ է համայն տարբերությունը։ Հա, այսինքն որ ջրի մեջ սխտորը դու մի նervանացիր որ սենց ասա։ Նայ։ Հա, ասա։ Ջրի մեջ ինքը լուծվում, բացվում է, այդ ջրային մասը սա համեմ մեր սննդին տալիս է։ Բայց որ մենք իրան այդ չզմենք, ինչ որ որոշ շապով է տալու։ Հասկացա, ինչ որ տեղային է տալու։ Հա, սխտորաջուրը փաստորեն ջուր հետ վրան սխտոր։ Հա, սխտորը ճզմում ենք օրինակ իր մեջ, ջուրը ավելացնում ենք մեջը ու գտնող խառնում ենք, բացում ենք, որ այդ ջրային սխտորի համը տա նաև ջրի։ Հասկացա։ Հասկացա։ Հետաքրքիր։ Մենք ի՞նչ է պետք ասա։ Մենք կեցին ստեղա։ Ինչին։ Կեցին։ Կեցի։ Ահա։ Ջորդ, ես կոչում եմ կեցի։ Իրան մի հատ տակ։ Ուրեմն ասում եմ, ես այ ես կոչում եմ կեցի։ Ասում եմ սպասի, կեցի։ Կեցի ես ասարքեն կուտենք։ Իրան տակ։ Ես էլա վրացական, հենց։ Չէ, էսի տարբեր խոհանոցներում կարան օգտագործեն։ Հա։ Հա, ես բանա։ Էսի ինքը որ լստում ենք մեջը որ տակ մնա սեղանի վրա, որ հաճախորդները հա ինքը տակությունը երկար է պահում, հա։ Հա, հասկացա։ Այսինքն հիմա մենք տակացնում ենք, նոր էս ամեն ինչը sense տակ-տակ լստում ենք։ Տակ-տակ լստում ենք մեջը։ Ես գիտեի թե sense ինձ է մատուցում, ինչ որ տակից sense։ Չէ, կրակվում է։ Մանեմ գերե չեմ հասկացել ինչ եմ գերել, ոնց եմ գերել։ Բայց համոզված եմ հայերի մեծ մասը օջախուրի գերել է։ Հա։ Կոբուլեցի Բաթումի բան sense գնալ Հայաստանալ Թիֆլիս։ Բաբշե մեր ռեստորանում էլ այս ուտեստը շատ է վաճառվում, մեր հաճախորդները շատ են սիրում։ Իսկ ի՞նչն է պատճառը քո կարծիքով։ Երևի շատ համով ենք սարքում դրա համար։ Հա, հասկացա։ Բամիստեր համով չեք սարքում, մյուսներն են համով սարքում, ուղղակի այս մենք ուղղակի սովոր ենք հայերը։ Սովոր ենք, հա։ Հա։ Ահա։ Լոլիկը շատ չխաշեցինք, հա։ Որ ինքը ճաշ չդառնա, չլղկվի մեջը։ Պետքա ցենց հատիկավոր լինի։ Հա, հասկացա։ Հասկացա։ Ահա։ Ուֆ։ Ձենը ինքը։
Հա, հասոն այդ ինչ որ մենք ասում ենք, կարելի է երկու մարդու համար, հա, երկու անձի համար պատրաստեցին կարելի է ասել։ Բանակ մենք հաճախորդներ ունենք, որ գալիս են մի հոգին ուտում այս սա։ Հա, հասկացա։ Չէ, բայց ժողովուրդ, այս ամբողջը մի քիչ շատ է, չլսենք որ չթափվի, ու վերջում ավելացնում ենք։ Հասես ուղղակի դնում ենք վրա։ Հա։ Հա։ Ասում եք, չեմ կտտած չի օգտագործելու։ Всё, հիմա ինչ։ Դուք բաժանորդագրվեք, իրոպե։ Դուք բաժանորդագրվեք մեր YouTube-յան, Instagram-յան ու Facebook-յան էջերին, միչև ես ու Արտուրը այս ամենը չկուտենք, ճիշտ եմ ասում։ Հա։ Էլ բան չկա, չի անելու։ Չէ, всё, սա պատրաստ է։ Եկելա Էմպա, որ ես ամենա շատ եմ սիրում, այդ որնա, այդ ուտելնա։ Հիմա հենց ստեղից կնի փորձեմ ապսեմ։ Ուզում եք ես քեզ հյուրասիրեմ։ Չէ, չէ, սպասեմ։ Չէ, չէ, լսել պետք է ապսեի մեջ։ Ոնց դու լավ դու ասա, դու ոնց ասես վերջից։ Սենց ավելի ճիշտ է։ Հա, որ ավելի ինքը տակ է, որ հանկարծ չկպես վարվես։ Հա, լավ։ Всё. Ես սկսեցի ես եմ ես արքեն։ Ինչո՞ւ։ Վրաստանի համ եկա։ Հա։ Ո՞նք է շատ համով։ Միսը փափու սոշնի։ Բապակյաս մեզ հայկական ժարկոն ինչքան լավ, արա, մեր տանցանք, դեռ դեթը։ Շատ համով անկերսում ասում։ Ես հասկացակ, չէ՞, կարակտանը հանգիստ սարքի, բայց դե ուզում եք այսենց պրոֆեսիոնալ ու համով մանուտեք։ Արտուրն է սարքում, գենացվալ է, Արտուրի նման թույն խոհարարներ։ Գալիս է գենացվալ է, ու ուտում եք ոչ միայն օջախուրի, այլ նաև վրացական բոլոր համով ուտեստերը։ Ապրես, Սարդ, ապրես, շնորհակալ եմ։ Անուշների բարի արձակ։ Ժողովուրդ, մեկ է մի մոր ասեք, մեկնաբանություններում գրեք ինչ եք ուզում, որ մենք պատրաստենք, որ պատրաստենք։ Չնայած առանց էլ համով բաներ ենք պատրաստում, բայց կարող է ուրիշ բան եք ուզում, որ մենք պատրաստենք։ Կոմենտ արեք ուղարկել, երկար չխոսամ, եկեք հաստատ ժողովուրդ համով։